Արցախի Հանրապետության պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանն այսօր հանդիպել է Արցախում գործունեություն իրականացնող առևտրային բանկերի եւ արկային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Պետնախարարը կարևորել է ֆինանսական ոլորտի դերն ու նշանակությունը Արցախի տնտեսական կյանքում։ Գրիգորի Մարտիրոսյանի խոսքերով ոլորտում զբաղվածությունը կազմում է շուրջ 500 աշխատակից, 300 000 դրամ միջին աշխատավարձով։ Գրիգորի Մարտիրոսյանը նշել է, որ երկար տարիներ պետության եւ ֆինանսական ոլորտի տնտեսվարողների միջև առկա է համագործակցության բարձր մակարդակ, հատկապես բիզնես և հիպոթեքային վարկավորման ասպարեզներում։ Պետնախարարն անդրադարձել է ավելի վաղ Արցախում մեկնարկած և ներկայումս Հայաստանի Հանրապետությունում առևտրային բանկերի կողմից որոշ կատեգորիաների ֆիզիկական անցաճախորների անհուսալի և դուրս գրված վարկերի տուժերի ու տուգանքների ներման գործընթացին։ Մարտիրոսյանի առաջարկով տնտեսվարող բանկային և արկային կազմակերպությունների ներկայացուցիչները ներկայացրել են այս հարցում իրենց կառույցների որդեգրած մոտեցումները, որոնք գլխավորապես հանգում էին անհուսալի վարկառուների կուտակած տուժերի և տուգանքների ներմանը և բանկերի վերակազմավորմանը։ Պետնախարարը կարևորել է բանկերի ֆիզիկական անցաճախորդների պատշաճ իրազեկումը կապված այս կամ այն կատեգորիայի իրենց պատկանելիության և վերանշալ ընթացակարգից օգտվելու հնարավորության հետ։ Հանդիպմանը քննարկվել է նաև աշխատանքային քարտերի սպասարկմանը և գործընթացի բացում մրցակցային մրցութավորմանը, շրջաներում հիպոթեքային շուկայի ակտիվացմանը և բանկային կապիտալի ներգրավմանը, հիպոթեքային վարկավորմամբ վճարվող կանխավճարի հնարավոր մատչելիացման հեռանկարին վերաբերող և ընթացիկ այլ հարցեր։